Guy Thomason. Շնորհակալություն, հարգելի լրագրողներ, սիրելի քաղաքացիներ. Ես ուզում եմ հայտարել, որ այո, երեք տեղի ունեցածը հայտարարություն էր, թեպետ կարող են ասել, որ շատ խորհրդարաններում այդպիսի միջադեպեր հաճախ են տեղի ունենում, այո, հաճախ են տեղի ունենում, բայց որևէ խորհրդարանում չեք տեսնի, որ թիկնազորը այդպիսի ագրեսիվությամբ քաշքշի պատգամավորներին, այն էլ ընդմիջման ժամին։ Ես ուզում եմ հայտարարել, որ ազգային ժողովի նախագահի հրամանը միանգամայն ապօրինի էր, մեզ դահլիճից դուրս իրավիրելու, երբ որ հենց ինքը հայտարարեց ընդմիջում, և երկրորդը, ազգային ժողովի նախագահի հրամանը կատարողները իրավունք չունեին որևէ կերպ խոչընդոտել պատգամավորի աշխատանքին, որովհետև հենց իրենց կանոնադրությամբ ազգային ժողովի շենքի անվտանգության կանոնների պահպանման բոլոր կետերով նախատեսված է, որ նրանք կարող են և պարտավոր են չեզոքացնել վտանգը։ Իսկ իմ ակցիան, որին հետո միացան իմ գործընկերները, մենք ուղղակի կանգնած էինք, որևէ մեկի անվտանգությունը դրանից չէր տուժում, և ստացվում է, որ մենք բախվել ենք շատ կոշտ ապօրինության, և այդ ապօրինությունը պետք է ունենա հետևանքներ։ Ես հիմա աշխատում եմ դիմումի տեքստի վրա և ուղարկելու եմ բոլոր ուժային կառույցներին, որպեսզի պահանջեմ քրեական պատասխանատվություն կրեն բոլոր այն մարդիկ, ովքեր թույլ են տվել ապօրինություններ։ Մենք չենք կարող ուղղակի հանդուրժել, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը, որը ազգային ժողովը փորձում է դարձնել իրենց սեփական օբյեկտը, անընդհատ անեն այն, ինչ որ ցանկանում են, չի լինելու։ Այդ կոմֆորտ զոնայում իրենք չեն կարողանալու այլևս շարունակել, որովհետև իրենք, ես ինչպես երեք հայտարարեցի, սպառել են իրենց ստելու լիմիտը։ Եվ նաև ուզում եմ հայտարարել, որ երեք ազգային ժողովում շատ տարբեր ելույթներ են բնականաբար հնչել, ես որևէ մեկի ելույթին չեմ պատրաստվում անդրադառնալ, որևէ մեկի ասացին, որևէ մեկի հրապարակածին չեմ անդրադառնալու, բայց միևնույն ժամանակ պետք է ասեմ, որ եթե հանկարծ շարունակի Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի ամբիոնից սուտ խոսել, ամեն անգամ սուտը ստանալու է համարժեք պատասխան։ Մենք այլևս չենք թողնելու նա ստեր հնչեցնի ազգային ժողովի ամբիոնից։ Եթե իրենք չեն հարգում այդ ամբիոնը, մենք այդ ամբիոնի գինը լավ ենք հասկանում, մենք այդ ամբիոնի արժեքը գիտենք, և նաև հասկանում ենք խոսքի արժեքը, ու չենք թույլ տալու, որ վարչապետ կոչվածը երկրորդ, երրորդ, չորրորդ անգամ գա ու սկսի ստել։ Ես երեք հայտարարեցի, և գուցե այդ աղմուկի մեջ մի փոքր կորավ թեման, բայց ես ուզում եմ հիմա ձեր բոլորի ուշադրությունը հրավիրել, հարգելիներս, ամեն օր սոտքում կրակոցներ են, կրակում են և չեն թողնում 800 աշխատակից գնա աշխատանքի, հանքավայրը փակ է, և հարկադիր պարապուրտի են ուղարկել քաղաքացիներին։ Դուք հասկանում եք սոցիալապես անապահով վիճակում, Վարդենիսում 800 ընտանիքի այդ վիճակը ինչ է նշանակում, այսինքն նշանակում է, որ մարդիկ չեն կարողանալու ապրել մեր հայրենիքում, հիմա սրա համար որևէ մեկը չպետք է պատասխանատվություն կրի։ Ես այսօր տեղեկանում եմ, որ մարդիկ հավաքվել են, ու ես էլ պիտի հանդիպեմ, տեղեկանում եմ, որ անգամ մարզային իշխանություններն են հրաժարվել այդ մարդկանց հետ հանդիպել, լսել, ասել է այսօր մարզպետը, ասել է, ես այսօր կառավարության նիստի ժամանակ վարչապետին կզեկուցեմ, որ հանքը փակ է, այսինքն բա 5-6 օր, սրանից բարձր մի քիչ դժվար է, բայց փորձեմ, բա 5-6 օր փակ է հանքը, ու դուք նոր եք զեկուցում վարչապետին, որ հանքը փակ է։ Այս և շատ այլ հայտարություններ, ինչպես նաև ուզում եմ հատուկ ուշադրություն հրավիրել արցախյան հարցի հետ կապված Նիկոլ Փաշինյանի ձևակերպումներին։ Նայեք, ինքը ակնհայտորեն դավաճանական հայտարություններ է անում, ասելով, որ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը առանց առանձնացնելու Արցախի հարցի մասին որևէ ձևակերպում։ Սա նշանակում է Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում, որը մենք չենք կարող թույլ տալ, և այդ հայտարությունը այն կարմիր գիծն էր, որ դրանից հետո այլևս չպետք է Նիկոլ Փաշինյանը իրեն կոմֆորտ զգա ազգային ժողովի ամբիոնում, ու անընդհատ ինքը փորձի ինչ-որ ստեր ասել։ Այդ լիմիտը սպառվել է, և մենք շարունակելու ենք մեր տարբեր ակցիաներ, ինչ կանենք ապագայում ցույց կտա ժամանակը, բայց այն, որ այլևս չենք թողնելու այն հայտարությունները, որոնք պետք է հնչեն և պետք է էլի մանիպուլացնեն քաղաքացիներին, հաստատ խոչընդոտելու ենք։ Շնորհակալ եմ։